շուրթերի ծավալի մեծացում, քթի փոքրացում, այդ օսկրերի ընդգծում, կնճիրների հարթեցում, կրկնակզակի ձգում, այսպես դեռ երկար կարելի է շարունակել. Կանայք ձգտում են իդեալական գեղեցկությամբ, որը մոտավորապես նրանց կնմանեցնի Բարբի տիկնիկի։ Ում համար են այդպիսի զողողությունները, արդյոք տղամարդկանց դա դուր է գալիս։ Դա ինձ բացարձակապես չի գրավում, որտեվ ինչը բնականա, այդ իմ համար ավելի գեղեցիկ է։ Ասեմ, որ դուք բոլորը նույնն եք, երեխեք, մի փչացրեք ձեր գեղեցկությունը։ Բնական գեղեցկությունը անհնար է փոխարինել, որովհետև կարող է մեկի կուրսքը լինել մի քիչ մեծ, մի քիչ փոքր, քիթը մի քիչ մեծ, մի քիչ բարակ, բայց եթե գործը ասում ա վիրահատության, սաղ նույնն է, դա հավատացեք, տղամարդը շատ է հոգնած։ Պլաստիկ վիրաբույժների համաշխարհային ասոցիացիան վերջերս վիճակագրություն է ներկայացրել։ Ըստ այդմ, ամբողջ աշխարհում առաջին հորիզոնականում ռինոպլաստիկան է քթի վիրահատությունները, երկրորդ տեղում շուրթերի ծավալի մեծացումը, երրորդ տեղում բլեֆարոպլաստիկան, ասիական աչքերի մեծացումը։ Քթի վիրահատությունը ամենաամենան է Հայաստանում, ու միշտ կլինի երևի, քանի հայ ունի իր հայկական քիթը։ Տարածված են կրծքի վիրահատություններ, որով այնի առաջնային, այդ աբդոմինոպլաստիկա, այսպես ասած, հետույքի վիրահատություններ, դեմքի ձգում եւ այլն։ Եթե հարցը գնում է նրան, որ անհրաժեշտ է վիրահատությունը, այսինքն ուրիշ տարբերակ չկա, ու իրականում ինքը նայում է հայլուն եւ ընդհանրապես խնդիր կա, միանշանը կարելի է։ Եթե խնդիրը ակնհայտ է, ապա իհարկե պետք է անել։ Եթե մարդ դրանից կոմպլեքսավորվում է, օրինակ, չգիտեմ, կարա լինի դեմքի վրա սպի կամ չգիտեմ, ինչ-որ այդպես ակնհայտ դեֆեկտ կամ իծնե կարա առաջացած լինի, դա վերացնելը իմ կարծիքով նորմալ է։ Բայց դա պետք չի դա հիվանդության նման քթից հետո շարունակել ու սկսում են շուրթերը չհամապատասխանել քթին։ Եվ հետո ականջները չեն համապատասխանում այդ իրա քթին։ Հետո սկսում են մի քիչ սա կարճացնել, ստե մի քիչ սա երկարացնել, բան, հետո դե ասում են անում ենք մի քիչ է ֆորմատանք ես լինի, այն լինի դառնում է օֆ Բարբին։ Այսօր պլաստիկ վիրահատությունները դարձել են սովորական երևույթ։ Վիճակագրության համաձայն երկիր մոլորակի յուրաքանչյուր երկրորդ բնակիչը գոնե մեկ անգամ դիմում է պլաստիկ վիրաբույժի, բայց դեռևս ոչ բոլորն են պատրաստ անկեղծ խոստովանել։ Միգուցե իրենք նախընտրում են, որ բոլորը իմանան, որ բնությունից իրենք այդքան գեղեցիկ են, սակայն եկեք խոստովանեմ կարանց, որ միանգամից դա նկատվում է։ Իրանք էլ են գիտակցում, որ բնականը ավելի գեղեցիկ է, քան թե ինչ-որ արհեստական միջամտումները, դրա համար չեն ուզում խոստովանեն։ Մարդկանց քանակ կա, որ իրանք իրանց աչքով գիտեն, թե այսի վիրահատած է, բայց վերով վիրահատած չեն, պրոստ այդ մարդու քիթը տենց է։ Հիշում եմ փոքր ժամանակ գեշլո էր, դրա քիթը ձև չկա վիրահատելը։ Գեղեցկությունը կփրկի աշխարհը, ուրեմն պետք է ձգտել կատարյալ գեղեցկության։ Պլաստիկ միջամտությունների միջոցով դրան ձգտողների քանակով Միացյալ Նահանգների բնակչությունը առաջատար դիրքերում է։ Ասոցիացիան նաև ներկայացրել է պլաստիկ վիրահատությունների քանակով առաջատար երկրների ցանկը։ Առաջին հորիզոնական ԱՄՆ, երկրորդ հորիզոնական Բրազիլիա, երրորդ հորիզոնական Ճապոնիա, չորրորդ հորիզոնական Իտալիա, հինգերորդ հորիզոնական Մեքսիկա։ Պլաստիկ վիրահատությունները ոչ միշտ են ապահովում ցանկալի արդյունքը։ Ձեզ ենք ներկայացնում հոլիվուդյան գեղեցկուհիների, ովքեր դարձել են պլաստիկ վիրահատությունների զոհեր։ Առաջին տեղում Ռենե Զելվեգեր, Դոնատելլա Վերսաչի, Մելանի Գրիֆիթ, Մեգ Ռայան, Քորտնի Քոքս։ Ամեն մի տարիքի ինչ-որ բնականից ստեղծված ինչ-որ մի բան շատ գեղեցիկ է իմ կարծիքով։ Լինի 40, լինի 30, թե լինի 60, իհարկե կախված կնոջ բնույթից ինքը ամեն ինչ կանի, որ սիրուն լինի։ Ես սիրում եմ, որ դեմքին կա ժպիտ, կա աչքեր, կա դեմք, որը պայծառ է։ Սա տարբեր տարիքի ու տարբեր մասնագիտություններ ունեցող տղամարդկանց կարծիքն է։ Հետևել նրանց խորհուրդներին, թե վարվել այնպես, ինչպես թելադրում է սիրտը, որոշեք ինքներդ, այն թե նախապես ուսումնասիրեք մեդալի երկու կողմերը։